հարցիս Արցախի վերաբերյալ է, ձեր տեսլականը կարճաժամկետ հետ խաղաղապահների ներկայությամբ և իրանց հնարավոր հեռանալուց հետո։ Ես ստիպված դրա մասին նաև հանրահավաքի ժամանակ եմ ասել։ Գիտեք, երբ այդ հայտարության մեջ գրած է, որ 4 տարի 6 ամսից հետո Ադրբեջանը կարող է հրաժարվել խաղապահների այդ ծառայությունից, հարց է առաջանում, հետո ինչ է լինելու այդ սցենարի պարագայում։ Ուղղակի չկա, այդ հարցի պատասխանը ես չունեմ։ Այս հարցով պետք է զբաղվի Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամեն օր, եւ առնվազն ասենց միջև տարվա վերջ պետք է Ղարաբաղում յուրաքանչյուր ապրող բնակիչ հասկանա հետո ինչ է լինելու։ Այլ ոչ թե ասենց ինչ որ թողենք, հետո 3 տարի հետո, 4 տարի հետո պատկերացնում ենք փաստի առաջ են կառնա։ Ասում են, դե պատերազմ չկա, բան չկա, հիմա ինչ որտեղ մի տարի էլ միջև այդ իրենց շատ ասենց լավ են պահում, որ որևէ կերպ չարտահայտվի, ինչ որ ագրեսիվության ինչ որ դրսևորումներ չլինի, հետո ասում են համաձայնությունը չենք տալիս։ Հետո որը ուղղակի դուք պատկերացրեք, թե ինչ վիճակ է լինելու դրանից հետո։ Ով պետք է դրանով զբաղվի։ Պարտադիր պետք է վերակառուցվի բանակցային գործընթացը։ Հիմա ենթադրաբար դա պետք է լինի Մինսկի խմբի շրջանակները։ Հիմա եթե Ռուսաստանը ամբողջությամբ այս նախաձեռնությունը իր վրա է վերցրել, ու հայտնի նաև պատճառներով, եթե ֆորմատը պիտի փոխվի, ուրեմն կարող է Ռուսաստանը լինի այն ասենց հիմնական շարժիչ ուժը, որը իր վրա է վերցնում նաև բանակցային գործընթացը։ Կրկնում եմ, ցանկալի է, որ Մինսկի խումբը շարունակի, եթե չէ, Ռուսաստանը, բայց process պետք է գնա։ Եվ մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ process-ը, դիվանագիտական այդ գործընթացը շարունակվի։ Հակառակ դեպքում կրկնում եմ, մի ճգնաժամին ունենալու ենք 4.5 տարի հետո, որը շատ հավանաբար վերածվելու է հումանիտար ճգնաժամին։ Ամեն մեկը դուք ձեր վրա մի հատ այդ էքստրապոլացիան մի հատ փորձեք արեք, էլի դու Ղարաբաղում ես եւ հանկարծ այդ խաղապահ զորքը չի մնում, ի՞նչ եք անել, հա։ Նույն օրը հավաքվելու ես եւ լքեսի բանը Ղարաբաղի տարի։ Հիմա դրա համար հենց հիմա պետք է աշխատել, եւ այս իշխանությունը ուղղակի այս մարդիկ ընդունակ չեն։ Օրվա իրենց օրվա հարցով են զբաղված, ուրիշ դարդ ոնց որ չկա այս երկրում։